Խաղաց լոթեր, բտիր հաջողության անիվնու, ստացիր շահումըտ կրկնապատկելու հնարավորություն, աջարաբեց կետեյեմ։ Սիրելի ժողովուրդ, սրտամ շնորավորում եմ բոլորիդ այս գեղեցիկ տոնի արդիվ։ Սա աշխատավորության համերաշխության օրն է, և պատահական չի, որ հենց կոմունիստներն են նշում այս տոնը, որովհետև կոմունիստները ի սկզբանե կոչված են եղել աշխատավոր մարդու կողքին կանգնած լինելու։ Խորհրդային Հայաստանի ազգային ժողովի կամ պարլամենտի 50%-ից ավելին բանվորները և գյուղացիներն էին։ Նայեք մեր պարլամենտում, կգտնեք մի բանվորի կամ գյուղացու, փորձ մի արեք, չեք գտնի, չկան նրանք։ Իսկ ուր են մեր բանվորները, ուր են մեր գյուղացիները, որոնք այսօր պետք է այսօրվա կապակցությամբ գային այստեղ և իրենց իրավունքների համար պաշտպանեին իրենց իրավունքները։ Հայաստանը արդեն 28-29 տարի է թևակոխել է մի նոր ժամանակաշրջան, ազատ շուկայական տնտեսությունների ժամանակահատված, այն է թե կապիտալիստական ժամանակահատված։ Մենք տեսանք, թե ինչ է կապիտալիզմը, շուկան առանց սահմանների, ինչի հանգեցրեց սրան։ Մենք կորցրեցինք մեր գործարանները, մեր գործարաններում աշխատում էին խորհրդային տարիներին 495,000 մարդ, Հայաստանում աշխատում էր 1,642,000 մարդ, որից 1,050,000-ը տնտեսության մեջ, իսկ 495,000-ը աշխատում էր արդյունաբերության մեջ։ Այսօր շատ արդյունաբերական հսկաներ, Նայրիտը, Հայելեկտրոգործարանը, Քիմպրոմը, էլ որն ասեմ, Հայաստանում 700-ից ավելի մեծ ու խոշոր գործարաններ կային, որտեղ էլ աշխատում էին այդ 500,000-ից ավելի մարդիկ, միայն արդյունաբերության մեջ։ Այսօր արդյունաբերությունը Հայաստանի տնտեսության մեջ 20% է կազմում, իսկ խորհրդային Հայաստանում ազգային եկամուտը, երբ կազմում էր 13.5 միլիարդ ռուբլի, որը համարժեք է այսօրվա 28-29 միլիարդ դոլարին, դրա մեջ արդյունաբերության մասնաբաժինը 67.5% էր, դրա մեջ էլ 26.5%-ը մեքենաշինությունն էր։ Խորհրդային Հայաստանում 9,500 մետաղահատ հաստոց էր արտադրվում, այսօր ոչ մի հաստոց էլ չի արտադրվում Հայաստանում։ Սա ենք մենք ուզում, մեր ժողովուրդը սա էր ուզում 91 թվականին։ Իհարկե անկախությունը բոլոր ժողովուրդների երազանքն է, բայց մարդիկ ձգտում են անկախության, որպեսզի տնորինեն իրենց ընդերքը, իսկ այսօր արդյոք մենք ենք տնորինում մեր ազգային հարստությունը, մեր ընդերքը, իհարկե ոչ։ Նոր կառավարությունը քայլեր է ձեռնարկում վերահաշպարում անցկացնելու, ովքեր են տնորինում, ինչպես են տնորինում, արդյոք համարժեք է նրանց ներդրումը այն շահույթների, որ նրանք ստանում են։ Մենք պատրաստ ենք այս հարցերում աջակցելու կառավարությանը, որպեսզի մեր ընդերքը, մեր ազգային հարստությունը ծառայի բոլորին, նպատակ դառնա մեզ համար և մեր շուրջը համախմբեն մարդիկ այս գաղափարը իրականացնելու համար։ Ընկեր Ղազարյանը ասաց, որ խորհրդային Հայաստանում կար սոցիալական արդարություն, մարդիկ ապահովված էին աշխատանքով, և սահմանադրության մեջ գրված էր «մարդ ունի աշխատանքի իրավունք»։ Սա նշանակում էր, որ բացառվում է գործազրկությունը։ Այսօրվա սահմանադրության մեջ գրված է «մարդ ունի աշխատանքի ընտրության ազատություն»։ Կարծես այնքան աշխատատեղեր կան, որ մեզ մնում է միայն ընտրել, թե դրանցից որն ենք ուզում։ Մենք միշտ հանդես ենք գալիս Հայաստանը վերականգնելու, Հայաստանում վերականգնելու արդյունաբերությունը, արդյունաբերական համալիրը, վարելու մոբիլիզացիոն քաղաքականություն, արդյունաբերական ներքին կոոպերացիոն քաղաքականություն, վերականգնելու այն բոլոր տնտեսական կապերը, որ ունեցել են ԽԽՍՀՄ մյուս հանրապետությունների, նախկին հանրապետությունների հետ։ Այս ամենը մենք տեսնում ենք, դրանք իրական են, դրա համար պետք է մեր հարաբերությունները ռազմաքաղաքական Ռուսաստանի հետ կարողանալ ավելի բարձր մակարդակի վրա բարձրացնել, որը հիմք կհանդիսանա նաև մեր տնտեսության զարգացման համար։ Թեև ասում են, արտաքին քաղաքականության ածանցյալը արտաքին քաղաքականությունը տնտեսության ածանցյալն է, բայց այստեղ կարող են երկուստեք աշխատել։ Մենք պիտի ռազմական, ռազմավարական մեր դաշնակցության մեծացման, վստահության մեծացման հաշվին կարողանանք հասնել նրան, որ Եվրասիական տնտեսական միության մեջ վարվի միասնական արդյունաբերական քաղաքականություն։ Մենք պատվերները ստանանք դրսին մեր արդյունաբերության համար։ Դրա համար Հայաստանի կոմունիստները այսօր պատրաստ են իշխանություններին աջակցելու, որպեսզի նրանք վարեն սոցիալապես ուղղված քաղաքականություն, պատրաստել պետության դերակատարությունը պետություն մասնավոր գործընկերության շրջանակներում։ Սիրելի հայրենակիցներ, այսօր 133 տարի
բարի է անցել այն օրվանից, երբ 1876 թվականին Շիկագոյի բանվորները ապստամբեցին հանուն նրա, որ ուղջ ժամի աշխատանքային ուղոր ունենա։ Անցել է 133 տարի, այս խորհուրդը մնացել է, մարդիկ այսօր էլ պայքարում են իրենց աշխատանքային պայմանների բարելավման համար, և մենք կոմունիստները արմիությունների հետ համատեղ պատրաստ ենք մեր ժողովրդին ծառայելու։ Մեր փորձը, գիտելիքները, անցյալի մեր հնարավորությունները, որ ունեցել ենք, սրանք բոլորը պատրաստ ենք իսպաս դնելու մեր ժողովրդին վերադարձնելու այն սոցիալական երաշխիքները, անվճար կրթություն ստանալու, անվճար բուժվելու, բնակարան ստանալու, մորը և մանկանը տրվող արտոնություններից օգտվելու և Հայաստանը դարձնելու համատարած աշխատանքի երկիր։ Այս ժողովուրդը ի սկզբանե սովորը և նրա կենսակերպն է աշխատելը, բայց նրանից խլել են նրա աշխատելու հնարավորությունը, զրկել են նրան այն իրավունքը իրացնելու հնարավորությունից։ Դրա համար մենք կոչ ենք անում մեր ժողովրդին համախմբվել Հայաստանի կոմունիստների շուրջը, պայքարել նրանց հետ միասին հանուն Հայաստանի սոցիալական երաշխավորված ապագայի։ Կեցե այս ժողովուրդը, կեցե մայիսի մեկը, փառք մեր ժողովրդին։ Շնորհավոր ձեր տոնը։